Վարի երեկո եթերում ամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Կիբերանվտանգության ֆորում 2023 միջոցառման մասնակիցները քննարկեցին կիբեր հնարավորությունների ամրապնդումը, հիմնական մարտահրավերները և գլոբալ սպառնալիքները։ Ելույթն ունեցել երկրի վարչապետն ու ներքին գործերի նախարարը։ Վարչապետն անդրադարձել է Մակդոնալդս ցանցի կողմից ծալաթերթիկներին, որոնք ունեին LGBT բովանդակություն։ Դպրոցներում և մանկապարտեզներում արգելված է LGBT համայնքի քարոշչությունը, ասել է նա։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հարցրել է LGBT համայնքի վերաբերյալ 30 երկրներում անցկացված հետազոտությունների մասին։ Խորհրդարանական մեծամասնության և ընդդիմության ակնկալիքները Եվրահանձնաժողովի ժամանակավոր զեկույցի վերաբերյալ տարբեր են։ Իշխող թիմի հակառակորդները թերահավատ են, մեծամասնության ներկայացուցիչներն ասում են, որ երկիրը հնարավորինս շատ է աշխատել բոլոր ուղություններով։ Հիշեցնենք Վրաստանի, Ուկրաինայի և Մոլդովայի կողմից իրականացվող բարեփոխումների առաջընթացի մասին Եվրահանձնաժողովն այսօր Բրյուսելում կներկայացնի բանավոր զեկույց։ Գնահատականը նախ կներկայացվի Եվրամիության դեսպաներին, իսկ վաղը Ստոկհոլմում հանձնակատար Օլիվեր Վարհեյը Եվրոպական հարցերի նախարարների հետ միասին կքննարկի 3 երկրների ձեռքբերած արդյունքները։ Պաշտպանության նախարարն պատասխանել է լրագրողների հարցին, որոնք վերաբերում էին Վազյանի զորավարժարանի տարածքում օդանավակայանի կառուցմանը։ Ջուանսիր Բուրջուլաձեի խոսքով ռազմակայանը չի չեղարկվի, հետևաբար վտանգ չի ներկայացնում։ Նրա տեղեկություններով ղեկավարության նախաձեռնության իրականացման գործում ներգրավված են համապատասխան իրավասու գերատեսչություններ և որ բազայի շահագործման հետ կապված խնդիրներ չի եղել։ Որտեղ անվտանգության վտանգ կա, մենք ամենուր ենք, ողջունում ենք խաղաղյուրերին, այսպես պատասխանեց Գրիգոլ Լիլուաշվիլին Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների մուտքի վերաբերյալ լրագրողների հարցին։ Պետական պաշտպանության ծառայության պետի խոսքով անվտանգության ծառայությունը պաշտպանում է բոլորի անվտանգությունը։ Վարչապետը թերահավատորեն է նայում ընդդիմության միավորմանը, նրա խոսքով այսօր ընդդիմությունը կոռուպցացված է, դեգրադացված։ Շինարարի ռազմավարությունը կողմ է նախաձեռնության ընդդիմության մի մասը, սակայն բացառում է ազգային շարժման հետ միավորմանը։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, իշխող թիմը վրացական երազանքը կարծում է, որ ընդդիմությանը չի հաջողվի միավորվել, քանի որ դրա համար նախապայման չկա։ Վրաստանում Իռլանդիայի խորհրդարանի ստորին պալատի նախագահը հանդիպել է վարչապետի հետ։ Կողմերը քննարկել են գործընկերային հարաբերությունները և հետակա համագործակցության հեռանկարները։ Զրույցում շոշափել են Վրաստանում բարձր մակարդակի այցերի առևտրատնտեսական ներուժի բարենպաստ գործարար միջավայրի կարևորությանը։ Եվ նա նաև նշել է, որ Իռլանդիան աջակցում է Վրաստանին եվրոինտեգրման ճանապարհին։ Հանդիպում է տեղի ունեցել նաև նախագահի հետ, Սալոմե Զուրաբիշվիլին հյուրին հյուրընկալել է Օրբելյանի պալատում։ Հանդիպումից հետո կողմերը մեկնաբանություններ չեն արել։ Իսկ մինչ այդ Իռլանդիայի խորհրդարանի խոսնակը հանդիպել է Շալվա Պապուաշվիլիի հետ։ Իռլանդիան աջակցում է Վրաստանին եվրոինտեգրման ճանապարհին, հայտարարություն է արել Իռլանդիայի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ հանդիպումից հետո։ Մինչ այդ կողմերը դեմ առ դեմ հանդիպում են ունեցալ դրմփակ ձևաչափով։ Թաբուկաշվիլի փողոցում նախատեսվում է վերակառուցել մշակութային ժառանգության կարգավիճակ ունեցող շենքը։ Այս մասին կառավարության այսօրվանի ստում հայտարարել է Կախա Կալաձեն։ Շենքը, որը նախատեսվում է վերանորոգվել, կառուցվել է 19-րդ դարում, վնասվել է, տուժել է հրդեհից։ Քաղաքապետը խոսել է նաև տրանսպորտային բարեփոխումների մասին։ Հաջորդ տարվանից նախատեսվում է Թբիլիսիի ավտոպարկը համալրել 18 մետրանոց 160 ավտոբուսով ևս։ Հանրահավաքի 16-րդ օրը հանքափորերի ակցիան շարունակվում է, նրանք խորհրդարանի շենքի տարածքում են և սպասում են իրենց պահանջների կատարմանը, որոնք ներառում են աշխատանքային պայմանների բարելավում և աշխատավարձի 20% բարձրացում։ Այս պահի համար այսքաններ, Մոամբեն կվերադառնա գլխավորի ժամանակ։